Բարև ձեզ։ Շողակաթի եթերում հարց ու պատասխանն է, հաղորդաշար, որը շարունակում է օգնել բազմաթիվ մարդկանց գտնելու իրենց հուզող հարցերի պատասխանները։ Այսօրվա հաղորդման հարցերին պատասխանող հոգևորականը Տեր Հովսեփ Քահանա Սարգսյանն է։ Օրհնեցեք Տեր այր։ Աստված օրհնի։ Հաղորդումը սկսենք Սուրեն Պապոյանի հարցով. Պարտադիր է արդյոք, որ եկեղեցին զանգ ունենա, և կան արդյոք եկեղեցիներ, որոնք չունեն։ Խնդրեմ։ Հիմնականում զանգերը կիրառվում են գործող եկեղեցիներում, որը կապված է զանգի իմաստի և նշանակության հետ։ Սովորաբար զանգերը ծառայում են ամենօրյա աղոթքներին, ժամերգություններին, նաև պատարագի ժամանակ մարդկանց պատարագի հրավիրելու, միասնական աղոթքի հրավիրելու համար։ Առհասարակ առաջին զանգերի ի հայտ գալը կապված է 4-րդ դարում Իտալիայի Կամպանիա մարզի Նոլա քաղաքում զանգի գործածության հետ, իսկ հայկական, մեր հայոց աշխարհում, հայկական լեռնաշխարհում ավանդությունը պատմում է, որ զանգի իրարությունը կապված է Նոյ նահապետի հետ։ Ըստ ավանդության, ջրհեղեղից հետո Նոյ նահապետը կոչնակի միջոցով կենդանիներին դուրս հրավիրեց տապանից։ Մեր եկեղեցում, եկեղեցու տիսակարգում և առհասարակ քրիստոնեական եկեղեցիների տիսակարգում զանգերը կարևոր գործածություն և իմաստ նշանակություն ունեն։ Դեռևս 5-րդ դարում Հովան Մանդակունի հայրապետը սահմանել է եկեղեցու զանգերը օծելու և օրհնելու կարգ։ Եկեղեցական մեր ծիսական արարողությունների մեջ զանգի գործածությունը խորհրդանշում է հրեշտակների երգեցողությունը երկրի վրա, ինչպես որ Հիսուս Քրիստոսի ծննդյան ժամանակ հրեշտակները երգեցին Փառքի Բարձունց Աստուծուն։ Մեր եկեղեցու ծիսակարգում զանգի գործածությունը կարևոր է նաև այն իմաստով, որ դրանք կապված են ոչ միայն ուրեմն միասնական աղոթքի հրավիրելու մեր հավատացյալներին, այլ գործածվում են նաև հայրապետական թափորների, եպիսկոպոսների, առաջնորդների կամ բարձրաստիճան հոգևորականների ժամանման առիթով։ Դեռևս հին շրջանում զանգեր հնչեցվել են տարբեր նպատակներով, օրինակի համար դրանք եղել են գույժեր կամ ժողովրդին համախմբելու իմաստ նշանակություն են ունեցել, զորք հավաքելու իմաստ և նշանակություն են ունեցել, հնչեցվել են նաև տարբեր հիվանդությունների ժանտախների պարագային։ Օրինակ 1907 թվականին որպես գույժ հնչեցվեց Խրիմյան հայրիկի մահվան առիթով, իսկ առհասարակ մեր պատմության մեջ ամենաերկարատև զանգահարությունը եղել է 1918 թվականին Մայիսյան հերոսամարտերի ժամանակ, երբ Գևորգ 5-րդ Սորենյանց կաթողիկոսի հրամանով Արարատյան դաշտավայրի և հարակի շրջաների բոլոր եկեղեցիների զանգերը հնչեցվեցին 7-օր շարունակ ի նշան կենաց ու մահվան կռվի, և այս կոչը, նաև զանգահարությունները, ամենայն հայոց հայրապետի կոչը ժողովրդին մեծ կարևոր նշանակություն ունեցավ Մայիսյան հերոսամարտերի ժամանակ մեր ժողովրդի հաղթանակների։ Ուրեմն հետաքրքրական է նաև, որ մեր ժողովրդի բառապաշարում եկեղեցին կոչվում է նաև ժամ։ Այս հետաքրքիր սովորույթը կապված է, արտահայտությունը կապված է եկեղեցու զանգով օրվա ժամը որոշելու սովորույթի հետ։ Նաև զանգի հետ են կապված զանգակատների ծնունդը, և առաջին անգամ զանգակատունը որպես կառույց, որպես շինություն եկեղեցունքից կառուցվեց 13-րդ դարում, այսինքն զանգն էր հիմքը, պատճառը, որ սկսվեցին որպես ճարտարապետական կառույց եկեղեցիներինքից կառուցվել ուրեմն զանգակատներ։ Եվ ևս մեկ անգամ հիշեցնելով զանգի առօրյական իմաստը և նշանակությունը, մենք խորհուրդ ենք տալիս մեր հավատացյալ ժողովրդին եկեղեցու զանգերը լսելուն պես ձգտել մասնակցել, այցելել եկեղեցի և մասնակցել միասնական աղոթքներին։ Սովորաբար գործող եկեղեցիները ունենում են այո զանգեր, կարող են 5 եկեղեցիներ, որոնք որ չեն գործում, կարող են զանգեր չունենալ, բայց երբ որ եկեղեցին սկսում է գործել, անպայման զանգ ունենում է։
Եկեղեցու պատերը լվանալուց եւ առաստաղը սպիտակեցնելուց հետո պետք է վերաուծվի, եւ եթե այո, ապա մինչ վերաուծումը կարելի է արդյոք պատարակ մատուցել, հաղորդություն ստանալ։ Աղավնին է հարցնում։ Ուրեմն եկեղեցին սովորաբար վերաուծվում է հիմնավոր վերանորոգության պարագային եւ մասնավորապես Սուրբ Սեղանի վերանորոգության պարագային, իսկ եկեղեցու պատերը սպիտակեցնելու կամ մաքրելու լվանալու պարագային եկեղեցին վերաօծելու անհրաժեշտություն սովորաբար չի լինում։ Երբ որ եկեղեցում որոշակի մաքրման աշխատանքներ են կատարվում, այդ ընթացքում հնարավոր է լինում նույնիսկ սուրբ պատարակ մատուցել, այսինքն եթե այդ վերանորոգության կամ մաքրման աշխատանքները հիմնովին չեն եւ չեն խանգարում օրինակ սուրբ պատարակի արարողությանը, ուրեմն սովորաբար կարելի է սուրբ պատարակ մատուցել եւ հավատացյալները համախմբեն այդ եկեղեցում մասնակցելու պատարակին ստանան սուրբ հաղորդություն։ Ընթերցեմ Մարետայի հարցը։ Խորհրդավոր ընթրիքի ժամանակ Հիսուս հացը եւ գինին առանձին-առանձին բաժանեց առաքյալներին։ Այսօր պատարակի ժամանակ հացը գինու մեջ թաթախված է բաժանվում հավատացյալներին։ Ինչու՞։ Շատ հետաքրքրական եւ նաեւ ուսումնասիրության կարոտ հարց է։ Մեր որոշակի աղբյուրներ նշում են, որ մինչեւ 12-րդ դարը եկեղեցում Սուրբ Հաղորդությունը, հայ առաքելական Սուրբ Եկեղեցում Սուրբ Հաղորդությունը մատուցվել է առանձին-առանձին, առանց գինու մեջ թաթախման, եւ 12-րդ դարից հետո է, որ մատուցման կերպը փոխվել է, եւ հատկապես այս կարծիքը հիմնավորվում է նաեւ այն փաստարկով, որ արդեն 13-րդ դարի վերջին եւ 14-րդ դարի սկզբում Հովանես արճիշեցին անդրադառնալու Սուրբ Պատարագի խորհրդին իր մեկնության մեջ արդեն հիշատակում է թաթախման մասին։ Ուրեմն նաև շատ կարևոր է անդրադառնալ, ուրեմն մյուս եկեղեցիների ավանդական առաքելահիմն եկեղեցիների պրակտիկային, որովհետև ուրեմն մյուս եկեղեցիները, թե բոլոր մյուս եկեղեցիներում, առաքելահիմն եկեղեցիներում թաթախման պրակտիկան առկա է, եւ սա հիմք է տալիս եզրակացնելու, որ նշխարի հացի գինու մեջ թաթախումը բավականին հնավանդ է։ Օրինակի համար 7-րդ դարում արևմուտքում եկեղեցական ժողովներից մեկը անդրադարձել է թաթախման հարցին, ինչը թույլ է տալիս հստակ եզրակացնելու, որ արդեն այդ խնդիրը իսկ եղել է, այդ մատուցման կերպը եղել է, նշխարի գինու մեջ թաթախման այդ պրակտիկան արդեն իսկ եկեղեցում եղել է, եւ սա հնավանդ սովորույթ է։ Այլ հարց է, թե ինչու է փոխվել ժամանակի ընթացքում փոփոխման կերպի, ուրեմն անհրաժեշտության մասին մենք կարող ենք ենթադրություններ անել, կարող ենք ասել, որ որոշակի անհրաժեշտություն է առաջացել ժամանակի ընթացքում, ինչպես օրինակ կարող է լինել հետևյալ հարց. ժամանակի ընթացքին, երբ որ քրիստոնյաների թիվը ավելանում է եւ հաղորդություն տալը որոշակի դժվարություններ է առաջացնում, բոլորին հաղորդություն տալը, հնարավոր է այդ պատճառով կերպը փոխվի։ Եվ շատ կարևոր է նաև նշել, որ ճիշտ է, ժամանակի ընթացքում կերպը փոխվել է, բայց բուն խորհուրդը երբեք ու երբեք չի փոխվել, եւ եկեղեցին, թե հայ առաքելական եկեղեցին, եւ թե առաքելահիմն մյուս եկեղեցիները, ուրեմն ամուր կերպով պահպանել են խորհրդի կարևոր բուն էությունը եւ մասը, այսինքն դրանով խորհուրդը չի տուժում եւ չի փոխվում։ Մենք կարող ենք նաեւ օրինակ բերել, որ հին շրջանից սկսած, դեռևս առաքելական ժամանակներից սկսած, Սուրբ Հաղորդության թե ծեսը, եթե նաև մնացած ծեսերը որոշակի զարգացում են ապրել եւ որոշակի փոփոխություններ են կրել, պահպանելով իրենց բուն իմաստը եւ նշանակությունը, օրինակի համար հենց առաքելական շրջանում հացի բեկանումը եւ գինու ճաշակումը եղել է միասնական սիրո ճաշի ագապեի հետ։ Եվ այս խնդրի նաև անդրադարձել է Պողոս Առաքյալը, մատնանշելով մի խնդիր, որը առաջացել էր միասնական այդ ագապեի ընթացքում Սուրբ Հաղորդության բաշխման հետ, եւ որոշակի չարաշահումների էր անդրադարձել Պողոս Առաքյալը, մատնանշելով, որ սանձարձակություններ են լինում, եւ դա պատճառ հանդիսացավ, որ քիչ ժամանակ անց
հացի բեկանումը եւ գինու ճաշակումը առանձնացվի ագապեից, սիրո ճաշից եւ մատուցվի հաջորդ օրը կիրակի առավոտյան։ Ուրեմն դեռևս հենց առաքելական ժամանակներից էլ մենք տեսնում ենք, որ ըստ անհրաժեշտության ծեսը կարող է զարգանալ, փոխվել եւ դա կարծում ենք նորմալ երևույթ է, որովհետեւ տարբեր ժամանակներում տարբեր անհրաժեշտություն է եղել մատուցման կերպի հետ կապված, ոչ թե խորհրդի բունայության, այլ մատուցման կերպի հետ կապված։ Եվ նաեւ հաշվի առնելով, որ Սուրբ հաղորդության մասին է հարց հնչել, ուզում եմ հիշեցնել մեր քրիստոնյա ժողովրդին, մեր եղբայրներին, քույրերին, որ շատ մեծ ուշադրություն դարձնեն Սուրբ հաղորդության խորհրդի կարևորությանը, որովհետև յուրաքանչյուր քրիստոնյա պետք է իմանա, որ իր կյանքի կարևորագույն խորհուրդներից մեկը դա Սուրբ հաղորդության խորհուրդն է, որի մասին Քրիստոս ասաց. «Եթե մեկը չուտի իմ մարմինը և չմպի իմ արյունը, հավիտենական կյանք չի ունենա»։ Հետևաբար յուրաքանչյուր քրիստոնյա պետք է հաճախակի կիրակի օրերին մասնակցի Սուրբ պատարագներին և ստանա Սուրբ հաղորդություն։ Եթե ժամանակին բարի նպատակով ինչ-որ մեկին խորհուրդ է տվել, որն իրականում վնասել է տվյալ մարդուն, ի՞նչ անել, մեղքն ինչպես քավել, եթե մեղք է դա իհարկե։ Նախ խորհրդատվության մեջ պետք է շատ զգույշ լինել, որովհետև մեր խորհուրդը կարող է մեծ և կարևոր նշանակություն ունենալ դիմացի մարդու կյանքի համար։ Եթե խորհրդատվությունը հոգևոր բնույթի է եղել, առհասարակ մենք խորհուրդ կտանք, որպեսզի մարդկանց ուղղորդեն հոգևորականների մոտ, որովհետև հոգևորականները կարող են ամենաճիշտ ճանապարհը ցույց տալ և խորհուրդ տալ, եթե խոսքը վերաբերում է հոգևոր ոլորտին, եթե խոսքը վերաբերում է սովորական առօրյա կյանքին և ինչ-որ կյանքի հանգամանքի, ապա պետք է նշել, որ եթե խորհուրդ եք տվել և բարի սրտով եք խորհուրդ տվել և այդ խորհուրդը չի ծառայել իր նպատակին կամ վնասել է դիմացինին, ապա հոգևոր տեսանկյունից, մեղ կամ լինելու կամ մեղ չլինելու տեսանկյունից, պետք է նշել, որ ընդհանրապես Աստծո համար կարևոր է մարդու սրտի դիրքը, այսինքն թե մարդը ինչ սրտով է այն մատուցում։ Իմաստով խոսքն ասում է, որ մարդիկ նայում են մարդու երեսին, իսկ Աստված նայում է մարդու սրտին, այսինքն հոգևոր կյանքում ամենագլխավոր գործոնը մարդու սիրտն է, շատ կարևոր է, թե ինչ նպատակով, ինչ շարժարիթով կատարեց կամ խորհուրդ տվեց մարդը։ Հիմա մենք Աստվածաշնչում ունենք չդատելու պատվիրանը, ինչու, որովհետև միայն Աստված կարող է ամբողջությամբ ներթափանցել մարդու հոգևոր աշխարհ և տեսնել այս կամ այն կերպ վարվելու շարժարիթը։ Եվ դա է պատճառը, որ Աստված մեզ, Աստվածաշունչը մեզ պատվիրում է չդատել մարդկանց, որովհետև միայն Աստված գիտի մարդու խորհուրդները ամբողջությամբ։ Հետևաբար այն, ինչ որ խորհուրդ եք տվել, ինչ սրտով որ խորհուրդ եք տվել, հայտնի է Աստծուն, և եթե այնուամենայնիվ ծանրության զգացում ունեք, որ ձեր խորհուրդը վնասել է մարդուն, յուրաքանչյուր սխալ, յուրաքանչյուր մեղք մաքրման ճանապարհ ունի, այդ ճանապարհը ապաշխարությունն է։ Օրինակ մասնագետները պնդում են, ասում են, որ յուրաքանչյուր մարդ օրվա ընթացքում մի քանի տասնյակ հազար միտք է ունենում, և եթե վերլուծելու լինենք մարդկային բոլոր այդ մտքերը, զգալի մասը մեղքեր են, և այդ մեղքերը նստում են մարդու հոգևոր աշխարհում և մաքրության կարիք ունեն։ Եվ ցավոք սրտի ոմանց մոտ այն սխալ ընկալումը կա, որ կարելի է մտնել եկեղեցի, աղոթք անել, դուրս գալ և մեղքերը մաքրված համարել, ինչպես որ սենյակը մաքրելու համար որոշակի գործողություններ պետք է հստակ կատարել, այնպես էլ մարդու ներքին հոգևոր սենյակը մաքրելու համար որոշակի գործողություններ պետք է կատարել։ Դա ապաշխարության ճանապարհն է, զղջում մեղքի համար խոստովանություն, կարող է լինել անհատական, կարող է լինել նաև պատարագի ժամանակ ընդհանրական, և այցելել պատարագի, Սուրբ հաղորդություն ստանալ և բարի գործ կատարել։ Այսինքն, եթե ունեք ծանրության զգացում, մեղքի զգացողություն, ուրեմն կարող եք այս ապաշխարության ճանապարհը անցնել, և եթե ճիշտ է անցնում, սրտանց է անցնում մարդը այս ճանապարհը, ամեն մի փուլը ճիշտ ընկալումով է անցնում, այսինքն ճշմարիտ զղջում ունի, գնում է, խոստովանում է անկեղծորեն և հաղորդություն է ստանում, նաև բարի գործ է կատարում, ուրեմն Աստված յուրաքանչյուր մեղ, նաև այդ մեղը կամ այդ ծանրության զգացումը կթոթափի և կների։
Այնպես որ եթե նորից եմ կրկնում, ունեք այդ զգացողությունը, մեղքի զգացողությունը, անպայման գնացեք եկեղեցի, աբաշխարության այս փուլերը, ճանապարհները անցեք։ Երբ նորածին երեխա է որդեգրվում, որից ամբողջ կյանքում թաքցվում է ճշմարտությունը, եկեղեցու տեսանկյունից ճիշտ է արդյոք նման մոտեցումը, մի օգտատեր է հարցնում։ Ընդհանրապես եկեղեցին խրախուսում է ճշմարտությունը ասելը, ուրեմն սա շատ լուրջ հարց է և պետք է հաշվի առնել այս ճշմարտությունը ասելու կամ չասելու հետևանքները։ Սովորաբար շատ դեպքերում լինում են բացահայտումներ կյանքի ինչ-որ հատվածում և դա լուրջ խոր հետևանքներ կարող է ունենալ, բայց մյուս կողմից էլ նաև ճիշտ է, խրախուսում է ճշմարտությունը ասելը, բայց պետք է հաշվի առնել, թե այդ ճշմարտությունը ինչպես և երբ է մատուցվում։ Օրինակ, նա պետք է հաշվի առնել մարդու տարիքային զարգացման հոգեբանական առանձնահատկությունները։ Օրինակ, եթե երեխային պետք է ասել, երեխան այդ տարիքում ինչ հոգեբանական առանձնահատկություններ ունի, և այս նրբությունները հաշվի առնելով կարելի այնպես մատուցել, որ այդ խնդիրը կամ այդ երևույթը հաղթահարվի մարդու երեխայի կողմից։ Նորից եմ ասում, ճշմարտախոսությունը և ճշմարտությունը ասելը միշտ էլ խրախուսելի է, բայց դա պետք է ասվի ճիշտ ժամանակին և ճիշտ ձևով, հակառակ դեպքում այն կարող է վնասել մարդուն։ Եվ ընթերցեմ վերջին հարցն այսօրվա մեր հաղորդման։ Եթե ծնողը մկրտված չէ, զավակը կարող է մկրտվել։ Իհարկե կարող է, եթե ծնողը մկրտված չէ, ոչ միայն զավակը կարող է, այլ խրախուսելի է և ցանկալի է, որ զավակը մկրտվի, և ոչ միայն զավակի մկրտությունն է խրախուսելի, այլ նաև ծնողի։ Մենք առհասարակ պետք է նախ և առաջ մկրտենք մեր երեխաներին, որովհետև ինչպես որ ծնողը հոգ է տանում երեխայի ֆիզիկական առողջության մասին, և այդ հոգատարությունը կապված չէ երեխայի հասկացողության կամ գիտակցական մակարդակի հետ, այսինքն անկախ նրանից, թե երեխան գիտակցում է ծնողի հոգատարությունը, խնամքը թե ոչ, ծնողը կատարում է այդ հոգատարությունը։ Նույն ձևով էլ ծնողը պետք է ապահովի երեխայի հոգևոր առողջությունը, հենց առաջին հերթին նաև մկրտությամբ։ Մկրտությամբ մարդը որդեգրվում է Աստծուն, այսինքն մկրտության ժամանակ Աստված որդեգրում է մարդուն և դառնում է իր տերն ու պաշտպանը։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք մեր զավակներին հենց փոքր հասակում մկրտենք, հանձնելով նրանց Աստծո պաշտպանությանը։ Որքան է ծնողը խնամի իր երեխային, ջանք թափի պահելու, ամբողջությամբ ապահովելու իր առողջությունը, կյանքը, այնուամենայնիվ Աստծուց ավելի լավ որևէ մեկը չի կարող պահել երեխային։ Բացի այդ, մկրտությունը կարևոր է ոչ միայն կոնկրետ երեխայի, այլ նաև ծնողի համար, որովհետև մկրտությամբ ոչ միայն որդեգրվում ենք Աստծուն, այլ նաև մաքրվում ենք մեր մեղքերից, դառնում ենք Սուրբ Հոգու տաճար և երկնքի արքայության ժառանգորդ։ Մենք մկրտվելով դարձնում ենք Աստծո զավակ, բայց հաճախ մենք մեր կյանքը շարունակում ենք անարժան ձևով, այսինքն մեր իրականության մեջ ցավոք սրտի տարածված է այն թյուր վիճակը, երբ որ մարդը գալիս մկրտվում է եկեղեցում, հետո եկեղեցու հետ կապը կտրում է, այսինքն դառնում է Աստծո զավակ և հետո ապրում է անարժան կերպով, այսինքն դառնում է Աստծո անարժան զավակ։ Հետևաբար, որպեսի Աստծո արժանավոր զավակ լինենք, մկրտությունից հետո պետք է անպայման կապ պահել եկեղեցու հետ և հատկապես մասնակցել Սուրբ պատարագներին։ Եվ ի վերջո մկրտության խորհրդի մասին է Հիսուս Քրիստոս Աստվածաշնչում շեշտադրել ասելով, որ եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, չի կարող մտնել երկնքի արքայություն։ Երկու խորհուրդների մասին Քրիստոս այսքան կարևոր հստակերպով շեշտադրում է անում Սուրբ մկրտության և Սուրբ պատարագի մասին, քիչ առաջ հիշատակեցի, եթե մեկը չուտի իմ մարմինը և չմպի իմ արյունը, չի կարող մտնել երկնքի արքայություն։ Սա ասվեց նաև Սուրբ հաղորդության պարագանի։ Եվ այս երկու պարագաներում է Սուրբ մկրտության և Սուրբ հաղորդության պարագաներին է, որ Հիսուս Քրիստոս Աստվածաշունչը մեծապես կարևորեց այս խորհուրդ ների առկայությունը մարդու կյանքում, այնպես որ խորհուրդ ենք տալիս ոչ միայն երեխային մկրտվել, այլ խորհուրդ ենք տալիս ծնողին մկրտվել և անպայման մկրտությունից հետո կապը պահել եկեղեցու հետ, անպայման հաճախակի մասնակցել կիրակի օրերը Սուրբ պատարագներին և ստանալ Սուրբ հաղորդություն։ Շնորհակալ եմ Տեր Աիչ տեսակապի մեր օգտատերերի հարցերին պատասխանելու համար։ Ձեր նոր հարցերի սպասումով կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաջողություն։